Evet, քրեական պատմության արդյունքում ես օրինական լիազորությունների սահմանում եմ գործել, բացահայտել եմ դեպք, զեկուցել եմ վերադաս հրատարությունը, թե գրավոր, թե բանավոր ձևով։ Դիս վառելիքի գողության հետ կապված, որը տեղի ունեցել իմ հենակետում, բայց հետո պարզվեց, որ տարբեր հենակետներից պարբերաբար գողություններ է եղել, բայց այդ դեպքերը բացահայտված չեն եղել։ Իմ շնորհիվ պարզ դարձավ, բայց վառելիքի գողության համար մինչև այսօր էլ նրանք պատասխանատվության չեն ենթարկվել, դուժեր, դուգանքներ չկան և այդ փաստը գործը կարճվել, փակվել, գնացել։ Փոխարենը ես իմ վերադաս հրամանատարների թերի աշխատանքի պատճառով և իրանց անօրինական բռնի գործողությունների պատճառով այսքան տանջանքների ու տառապանքների մեջով անցա։ Մեկ տարի երկու ամիս զրկված եմ եղել ազատությունից, կալանք եմ կրել, այն էլ փակ ռեժիմում։ Դատարանում էլ նույնը շարունակվեց, նաև դատարանում և քննիչի, և դատախազի, դատախազ Սարգսյանի, Հարությունյանի, Անուշաբան Հարությունյանի, Տիգրան Սարգսյանի և դատավոր Պեկտաշյանի կողմից։ Այդ անօրինականությունները մինչև վեր շարունակեցին և ոչ մի պատասխանատվության չենթարկեցին զինվորներին գողության համար, միայն ծեծի համար ենթարկվեցին, այն էլ մասամբ, որովհետև մենակ զինվորները ինչ չէին ծեծեք, այն վերադասպաներ, որոնց մասին ես արդեն դատարանում տեղ պահեցի, բայց այդ բոլոր հանգամանքները նրանք հաշվի չառան։ Զինված ուժերի հրամանատարի Յուրա Խաչատուրովի տղան ինձ սպառնալիքներ է ներկայացրել, Գրիշա Խաչատուրովը, որ եթե ես այդ արդեն դատաքննության ավարտի փուլի ժամանակ է տեղ ունեցել, որ եթե ես գնամ զինված ուժերում ծառայելու զորքերում, ինքը կոպիտ ասած իմ գլուխը ուտել կտա, էլի, իմ գլուխը կուտու, ինքը սպասում է այդ ամեն ինչին, որ այդպեսի ես ոտնեմ զինված ուժերում, ու ինքի է կատարը սպառնալիքների կատարած, ասա սպառնալիքների կատարած։ Դեպքից հետո մի քանի ամիս հետո ես դիմել էի պարոն Սերյանոյանին, որպեսզի ինձ այդ զորամասից տեղափոխի, քանի որ ես հրամանատարության հետ լարված մթնոլորտի մեջ եմ գտնվում և հնարավոր չի ինձ հետ աշխատել։ Ինքը ինձ ընդառաջել էր, հրամանագրել էր, որպեսզի ես տեղափոխվեմ Վարդենիսի զորամաս, բայց քանի որ այնտեղ իա թիկունքում աշխատող մարդիկ, իա տված հրամանները ոչ լիարժեք կատարեցին, այսինքն մասամբ ու դեռ կարելի ասել չկատարեցին իա կարգադրությունները, ես հայտնվեցի Նուբարաշենի քրեակատարողական հիմնարկում։ Հիմնական պատճառի հիմքում գտնվում է հենց Յուրա Խաչատուրովը, զինված ուժերի հրամանատարը, որ այդ վերջի հրամանը, որ պետք է ինձ ուղարկեին, որպես ես գնայի այդ զորամաս և սպայի վկայականը ստայի, որպես ես կարողանայի այդ զորամասում ծառայությունը շարունակի, որպես սպա ներկայանա և ապացություն ունենա, որը սպայ։ Այդ ամենը չկատարեց, չկատարվեց և ես չկարողացա գնալ։ Սերյան Օվենյանը ընդառաջել է ու միշտ էլ իմ հույսն է եղել, ես ինչ գանգատով դիմել եմ, ինքը միշտ ինձ ընդառաջել ու օգնել է։ Մյուս բուժումները ստացել եմ, բայց ոչ լիարժեք, դեռ ապակինված չեմ, սկենար թերապիայի հետ կապված ֆինանսական խնդիրներ կա, դիմել եմ նախարարին, պարոն Սերյան Օհանյանին, որպեսզի ինձ օգնի և ես բուժումը իր ավարտական փուլին հասցվի, բուժումը ստանամ և նոր գնամ ծառայության, իսկ առայժմ բացի դրանից էլ վկայականից հետ կապված, որ քննիչը անօրինական կերպով ձեռքիցս սխալել է և մինչև այսօր այն դեռ չի վերադարձվել ինձ, դիմումս 4 ամիս էր արդեն անպատասխան է, վկայականից հարցով ես տեղյակ չեմ, թե որտեղ է այն վկայականը և պատրաստվում նորից դիմել, որպեսզի վկայականը վերադարձեն և անօրինական կերպով քննիչ Հակոբյանի կատարած անօրինական խախտումներին օրինական ուշ տվի և ինքը համապատասխան պատիժ ստանա դրա համար։